Ստացեք 1900-ից 5100 դրամ հատուկ գին 200 անուն սալիկի համար Բարև ձեզ, շարունակում ենք աշխատանք ուղիղ եթերում, առաջին լրատվականի եթերում հայացք դրսից վերլուծական հաղորդաշարն է։ Այսօր նոյեմբերի 7-ին է և այսօր լրացավ 44-օրյա պատերազմի ավարտ ազդարարող եռակողմ հայտարարության 3-րդ տարելիցը։ Չնայած նոյեմբերի 9-ի եռակողմ պայմանավորվածության անգամ 3 տարի անց ադրբեջանական կողմը չի վերադարձում բոլոր հայ ռազմագերիներին, Ռուսաստանը չի կատարել իր պարտավորությունները և որպես հետևանք Արցախը ամբողջությամբ հայաթափվեց։ Եվ այս կոնտրաստը ավելի ակնհայտ է հատկապես Թբիլիսիում տեղի ունեցող իրադարձություններին։ Նոյեմբերի 9-ին Թբիլիսիում մեծ խանդավառություն էր, տոն էր, երկիրը նշում էր այն հանգամանքը ու փաստը, որ Եվրահանձնաժողովը և Վրաստանի ԵՄԱ-ն համակցության թեկնածուի կարգավիճակ շնորհելու հանձնարարական տվեց։ Ու ոչ խնդիրը, երբ համեմատում ես այ դրսից իրավիճակին, այսպես վերևից նայելով, տեսնում ես, որ նույն Վրաստան, Ուկրաինա, Մոլդովան սիջեցին տարածքներ, կորցրեցին տարածքներ, բայց միևնույն է, այլ ավելի մեծ թափով նրանք շարունակեցին եվրոինտեգրման գործընթացը և միացումը մաս դառնալու քաղաքակիրթ աշխարհի, որտեղ նրանք դրանում են տեսնում, իդրան մեջ են տեսնում իրենց ուժը, հզորությունը, պաշտպանությունը, դրա մասին է վկայեց երկրի նախագահ Սալոմե Զուրաբիշվիլի շատ տպավորիչ ելույթը, երբ նա շեշտեց, որ հակառակ կողմում, հակառակ ճանապարհում դա ստեղծումն էր սուվերենության կորցնելն էր և ճանապարհը տանում էր դեպի կործանում։ Ցավոք սրտի մենք տեսնում ենք, որ Հայաստանը կորցրեց տարածքներ ևս, բայց փոխանակ դրանից հեռանալու շարունակում է խորացնել Ռուսաստանից իր կախվածությունը տնտեսական առումով, թեև որոշ առումով ռազմական տեսանկյունից դիվերսիֆիկացիայի փորձեր են արվում, բայց մտածողությունը կարևոր է, որ էլիտայի որոշ ներկայացուցիչների մեջ չի փոխվել, այն նույն մտածողությունը, որը բերեց Հայաստանին պարտության դեպի Արցախի կորստի, այդ նույն մտածողությունը շարունակում է տեղ ունենալ, տեղ գտնել Հայաստանում, դեռ ավելին շարունակում է պայքարել, դառնում է գործիք Ռուսաստանի համար, ռուսական բազմաշերտ հոգեբանական պատերազմի։ Տեսնում ենք, որ Հայաստանի որոշ շրջանակներ զանազան կարգախոսներով քարոզարշավ են սկսել ու ծավալել նույն արևմուտքի դեմ, լիբերալիզմի դեմ, կրկնակի ստանդարտների դեմ, ինչպես նշում են անգլիական իմպերիալիզմի, ու հնարավոր անհնար տարբեր այլ թիրախների դեմ եվրոպական արժեքների, ու դրանով փորձվում է պատերազմում պարտության իրական պատճառները սկողել ու հանրության հրամցնել մի միֆ, ըստ որի արևմուտքը ու Թուրքիան Ադրբեջանին օգնեցին գրավել Արցախ, իսկ Ռուսաստանը փրկեց հայերին վերջնական կործանումից, ու թերևս դրա նպատակը հայկական հասարակության ապակող նորոշումն է, սեփական ուժերի ապագայի նկատմամբ հավատի խարխլումը, պատերազմի իրական պատճառների ուսումնասիրության ձախողում ու հայկական պետականության կործանումը իբրև վերջնարդյունք, որտեվ պատերազմ Հայաստանի պարտության իրական ակնհայտ պատճառը Հայաստանի թույլ պետական համակարգն էր, այն անկոմպետենտ ղեկավարություն ու քաղաքացիություն կառուցած ազգային անվտանգության ու պաշտպանության այդ պարադիգմը, որը մենք տեսանք ամբողջությամբ փլուզվեց առաջին իսկ հարվածի ժամանակ, և հենց է Հայաստանի պարտության իրական պատճառը, ոչ թե արևմուտքը, արևելքը, ոչ թե ազատություն ռադիոկայանը, ոչ թե Իսրայելը կամ Թվիթերը, Ֆեյսբուքը,
Գեֆայլեն։ Եվ այս պարտության պատճառով հասկանալիորեն ստեղծված այս հանրային դեպրեսիայից դուրս գալու ճանապարհը ոչ թե զանազան ինֆոպատերազմներն են Ադրբեջանի կամ միջազգային հանրության կամ եվրոպական կառույցների խաղաղթության դեմ, այլ պարտության պատճառների սթափ գնահատելը, դրանք վերանայելը եւ երկիր այդ կործանարար ուղուց հետ բերելը, որովհետև պարտությունն էլ կարելի արժանապատիվ կերպով հաղթահարել, դարաղել եւ ընկնելուց հետո նորից ոտքի կանգնել ավելի իմաստուն, ավելի զուսպ, ավելի փորձված, ավելի ուժեղ եւ ոչ թե շարունակել այդ պարտության մեջ մնալ ու մատնացույց անել, մեղավոր ճանաչել դրանում բոլորին, բացի ինքներս մեզնից ու սпасել, որ ինչ որ մեկը կգա մեզ կփրկի։ Ինչպիսի հոգեբանական իրավիճակ է այսօր հանրության տարբեր շերտերի մոտ, պատերազմից 3 տարի այդ նոյեմբերինի օրից 3 տարի անց, այդ թեմայի շուրջ ես կզրուցեմ մշակութային մարդաբան Աղասի Թադևոսյանի հետ։ Ողջույն, Աղասի։ Ողջույն, շնորհակալություն, որ ժամանակ միացաք մեզ։ Ներկայացրեցի այն թեմաները, որոնց շուրջ պիտի զրուցենք։ Ինչ ձեր կարծիքով ինչ վիճակում այսօր գտնվում Հայաստանը այս 3 տարի անց։ Գիտեք, եթե խոսքը վերաբերում է հասարակությանը տիրող այս պայն տրամադրություններին, ապա պետք է ասել, որ հասարակությանը չափազանց համարժեք է այն իրավիճակին, որ մեջ ինքը գտնվում է, այսինքն մարդիկ իհարկե շատ տարբեր մոտեցումներ կան, ես ճիշտ ասած լսում էի նաև ձեր խոսքը, այստեղ եթե խոսք է գնում էլիտաների մասին, էլիտաներն է շատ տարբեր են և ձեր ասած մոտեցումը միայն այդպես կոչված էլիտաների մի ոչ մի գուցե գերակշիռ հատվածին է բնորոշ, բայց ինձ ավելի շատ անկեղծ ասած հետաքրքրում են կամ ոչ միայն հետաքրքրում են այսպես կոչված էլիտաների կարծիքը, այդտեղ տիրող այսպես ասած խոսակցությունները, ինչպես են, ինչ մասն են իրենք խոսում և ինչ են փորձում նաև տարածել հասարակության տարբեր շերտերում, այլ հենց ինչպիսին են հասարակության տարբեր հենց միջավայրերում առկա դիսկուրսները, եթե կարելի ասել, հասարակության մեջ շատ տարբեր մոտեցումներ կան անկեղծ ասած, բայց հիմնական մոտեցումը այն է, որ կարծեք թե գնալով դառնում է այն, որ մարդիկ ավելի հակված են սեփական պետականությունը և սեփական անկախությունը համարել առաջնային արժեք և մնացած ամեն ինչ ածանցել այդ արժեքին։ Հատկապես խոսքը վերաբերում է երիտասարդության վերին և միջին և դրանց ներքև գտնվող տարիքային խմբերին և միջին այն տարիքային խմբին, ովքեր որ մոտ են երիտասարդությանը։ Այսինքն խոսքը հիմնականում վերաբերվում է այն մարդկանց, ովքեր որ ավելի ակտիվ են և ստերության հասարակության մեջ, այսօր նաև հետաքրքիր մի փոփոխություն է տեղի ունենում, եթե օրինակ մոտ մի 15 տարի առաջ, 20 տարի առաջ, նույնիսկ 10 տարի առաջ տարբեր տարիքային խմբերի մեջ կարծիք ձևավորող ավելի շատ միջինի վերին տարիքային շերտերն էին, ասենք օրինակ նրանք, ովքեր որ գտնվում էին 50-45-ից 60 տարիքային շերտում, ապա ներկայումս շատ հետաքրքիր փոփոխություն է տեղ ունեցել և գնալով ավելի երիտասարդ տարիքային խմբերը ավելի ինքնուրույնանում են և իրենց կարծիքը շատ ավելի էական է դառնում հասարակական և քաղաքական գործընթացների վրա ազդեցության տեսանկյունից։ Հենց այդ տարիքային շերտերում շատ ավելի կարևոր է այսօր սեփական պետության կարևորությունը և նաև հետաքրքիր է, որ մարդիկ ավելի գերադասում են արտաքին խոշոր, այսպես ասած, բևեռներից
նրանց հետ համագործակցել, նկատն եմ Հայաստանի համագործակցությունը, ովքեր որ Հայաստանին ավելի շատ դիտում են ոչ այդքան հպատակային ու վասալային կախվածությամբ մի երկիր, այլ գործընկերային, իսկ այդպիսին այսօր մարդկանց շատերի կարծիքում այդպիսին հանդես է գալիս Եվրոմիության առաջատար երկրները եւ Միացյալ Նահանգները, եւ մարդիկ շատ ավելի ելեմ ասում ստապուսառն են մոտենում հարցին, սովորական հասարակ մարդիկ, քան կարող է դա թվալ, եւ գիտեք ասեմ նաեւ, որ էլիտաների ձեր նշած հատկապես այդ շրջանակների կարծիքը, բացի իրենց նեղ, այսպես ասած, համակինների եւ իրենց հետ կապված անձնական ծանոթությամբ միգուցե թելերով կապված շրջանակներից, հասարակության լայն շրջանակների վրա չի էլ ազդում, մարդիկ ընդհակառակ ունեն այդ տիպի կարծիք հայտնող էլիտաների հանդեպ խիստ քննադատական վերաբերմունք, եւ ավելի հաճախ կարելի ասել մարդիկ ստեղծագործորեն անտեսում են այդ էլիտաներին եւ նրանց կարծիքը, եւ այդ պատճառով է, որ իրենք շատ այդպես մեկուսացված են հասարակությունից, իրենք չունեն հետևորդներ, շատ լայն հետևորդներ, լայն շրջանակ, այնպես որ ես կարծում եմ, որ հասարակության մեջ շատ էական ներկայումս փոփոխություններ են տեղի ունենում, եւ այն ինչ որ բնորոշ է ընդհանրապես հետխորհրդային տարածքի երկրներին, այսինքն գիտեք, այս պրոցեսները շատ հետաքրքիր ձևով կարծեք թե մի փոքր այլ դրսևորումներով կրկնում են 1980-ականների վերջի եւ 90-ականների սկզբի պրոցեսները։ Այն ժամանակ պարզապես այս նույն երկրները իրենք եւ հասարակությունները այս երկրների թվարկեցիք անուններ՝ Դաստանը, Մոլդովան, Ուկրաինան, եւ ընդհանրապես նախկին խորհրդային երկրները իրենք 80-90-ականների սկզբին, այսպես ասած, սովետական միության կազմից դուրս գալու ֆորմալ տեսանկյունից դուրս գալու գործընթացի մեջ էին, եւ այս 30 տարին տեսակ պասիվ գաղութացված վիճակում էին գտնվում, եւ հիմա կարծեք թե իրենց մոտ նորից երկրորդ փուլն է սկսվում, այս անգամ արդեն Ռուսաստանի հպատակային, այսպես ասած, վասալային կախվածության գոտուց դուրս գալու ճիգերեն գործադրում։ Այսինքն են կարծիքը, որը որ այսպես ասած խորհրդային միությունը ինքը փուլերով է փլուզվում, կամ խորհրդային միության տակ, եթե նկատենք հիմնականում դա Ռուսաստանը կամ ռուսական կայսրությունը, որը այն ժամանակ ձեռք է բերել, այսպես ասած, սոցիալիստական, սովետական սոցիալիզմի, այսպես ասած, գաղափարախոսական բնույթ, բայց դրա տակ ըստ էության շատ հմուտ ձևով փոխվում եւ սկսվում էին կայսերական, մեծապետական, հիմնական Ռուսաստանի շահերը, ապա այս փուլում, տեսեք, այդ շարունակվում է այդ կայսրության փլուզում է տեսանկյունից, որ 30 տարի հետո անկախանալուց ձևավորվել է այս երկրներում մի սերունդ, որը որ շատ հաջող տերմին են օգտագործում հատկապես հայ սոցիոլոգները այդ սերունդին բնութագրելու համար, որին անվանում են անկախության սերունդ, այսինքն մարդիկ, ովքեր ծնվել են անկախության շրջանում եւ չեն ապրել խորհրդային միությունում, այսինքն իրենք չունեն որևէ հիշողություն, որևէ այդպես ասած նոստալգիկ ցանկություն նորից հայտնվելու այդ կայսերական հովանու եւ այդ կայսրության հպատակության ներքո, եւ հենց այս սերնդափոխությունն է, որ այսօր Հայաստանում էական փոփոխությունների խորքային պատճառն է, թվում նաեւ այն, այսպես ասեմ, արտաքին քաղաքական նաեւ տենդենսների փոփոխությունը պայմանավորված է հասարակության ներսում շատերի մոտ արկա տրամադրությամբ, այսինքն մարդիկ այսօր շատ պարզ եւ ռացիոնալ մոտեցում ունեն խնդրին, իրենց համար չկա, այսպես ասած, այլևս նախկին այդ միանշանակ բարեկամ հասկացությունը Ռուսաստանի որպես բարեկամ երկրի, այլ կան երկրներ, որոնք որ կարող են իրեն օգնել ապրելու, այսպես ասեմ, որովհետև այս պահին Հայաստանը ըստ էության կանգնած է լինել չլինելու խնդրի առջև, եւ
մարդիկ կողմնորոշվում են շատ պարզ, են երկրները, որոնք որ ակնհայտոր են, մարդկանց համար հասկանալի է, որ տրամադրված են իրենց օգնել, որպեսզի Հայաստանը կարողանա ամրապնդել իր անվտանգությունը, իր զինված ուժերի մարտունակությունը, իր պաշտպանվածության աստիճանը, այդ թվում նաև դիվանագիտական աջակցություն են ցույց տալիս Հայաստանին, այդ ամեն ինչը շատ պարզ երևում է, եւ այլևս որևէ էլիտայի քարոզը այս տիպի կամ այն տիպի այս ուղղությամբ կամ այն ուղղությամբ առանձնապես մարդկանց վրա չի ազդում, որովհետև նաև մարդիկ ինֆորմացիան տեղեկատվությունը ստանալու սեփական արդեն հմտությունը ունեն, և սա այլևս գիտեք այն վիճակը չի, երբ մարդիկ օգտվում էին հիմնականում էմոցիոնալ ազդակներ առաջացնող աղբյուրներից, հիմա ավելի շատ մարդիկ փնտրում են ուղերձներ, որոնք որ իրենց համար ավելի համոզիչ կլինեն հենց փաստարկվածության ու հիմնավորվածության տեսանկյունից։ Այնպես որ անկեղծ եթե ասենք, հասարակությունը ինքը աշճանաբար, բայց նաև ավելի ստապ, ռացիոնալ, դատողական։ Նայեցեք, որ ընդհատում եմ, պարոն Թադևոսյան, բայց տեսեք, դուք խոսում եք, մարդիկ օգտվում են ավելի հավատ ներշնչող աղբյուրներից, բայց ես հենց այսօր տեսա վերլուծություն, ընդ որում կային դրանց ամբողջական պատկերները, թե ինչ վերնագրերով YouTube-յան հաղորդումներ են այսօր դիտումներ ապահովում հազարանոց, գիտեմ, Ռուսաստանը կործանվելու է կամ կկործանվի և իր տակ կփլուզի Հայաստանը, պատժվեց իր համար, Հայաստանը վերադարձնելու է ծովից ծովի ուժեղությունը, հզորությունը, Վանգան կանխատեսել է, ահա այսպիսի վերնագրերով հաղորդումներ 100 հազարանոց դիտումներ են ունենում, մենք ծիծաղում ենք, բայց դրա սպառողը փաստացի կա բոլոր հասարակություններում, նման ինչ-որ միստիկ վերնագրերով հաղորդումները ունենում են շատ դիտումներ, բայց ես ձեզ ասեմ անկեղծ, մարդկանց տրամադրությունները սոցիալական տարածքում, սոցիալական ցանցերի և առցանց հարթությունում չէ միայն և իրականում այդտեղ չի արտացոլվում, մարդկանց հետ պետք է պարզապես հաղորդակցվել, ավելի կենդանի կարծիքը լսել նրանց, և այդ կենդանի կարծիքը մարդկանց ավելի, այսպես ասեմ, ավելի հուսադրող է, քան այն ինչի մասին, որ դուք նոր նշեցիք։ Բնական է, Թուրքիան կկործանվի, այսինքն շատ դեպքերում հետաքրքրաշարժ վերնագրեց, մարդիկ պարզապես հետաքրքրությունից մտնում, նայում են, շատ դեպքերում պարզապես ծիծաղում են, կամ նույնիսկ ես օրինակ հանդիպել եմ մարդկանց, ովքեր որ ասենք օրինակ ձեր նույն ասած, չգիտեմ, Լեդի Գագայի կամ ինչ-որ այսպիսի, գիտեք, այդպիսի տեսահոլովակներ են տարածվում, ինչ-որ կանխագուշակներով, մարդիկ այդ տեսանյութերն են նայում, բայց իհարկե, եթե որ խնդիրը վերաբերվում է այն հարցին, թե ինչպես պետք է Հայաստանը կողմնորոշվի արտաքին քաղաքական հարաբերություններում, ինչ տիպի գործընկերներ պետք է ընտրի, ինչպես պետք է ինքը զարգանա, այդտեղ մարդկանց մոտեցումը շատ սթափ է, գիտեք ինչ, չպետք է մտածել, թե մարդիկ սնվում ու ապրում են այդպես միստիկ էմոցիոնալ գաղափարներ, իրենք շատ կոնկրետ վտանգներ են զգում և իրենք շատ կոնկրետ վտանգների լուծումներ են փորձում տեսնել, որոշ հասարակության իհարկե որոշ ժանակներ ունեն փախուստի, դիմում են փախուստի, հոգեբանական փախուստի տարբեր ձևերի, դրանցից մեկը ձեր ասած այդպիսի բանը, աստղագուշակային կամ չգիտեմ տարբեր տեսակի էզոտերիկ կամ միստիկական այդպես հաղորդումների հետևելն է, բայց ես չեմ կարծում, որ անկեղծ ասած դա հասարակության լայն շրջանակների մոտ տրամադրությունը ստեղծող բաներ են, պարզապես ասեմ ձեզ, այստեղ խնդիրը ավելի ոչ այդքան այդ հարթությունն է գտնում, ինչքան այն, որ մարդիկ դեռ չեն գտնում այնպիսի քաղաքական ուժեր և քաղաքական լիդերներ, ովքեր որ իրենց համոզիչ ուղերձներ կհղեն տարբեր տեսակի խնդիրների
նախ ձևակերպման եւ հետո այդ խնդիրների լուծման ուղղությամբ դրա համար շատ դեպքերում մարդիկ քաղաքական ներկա ուժերի եւ էլիտաների հանդեպ ցուցաբերում են անտարբերություն բայց շատ հետաքրքիր է նայել թե ինչպիսի այսպես առանձին իրավիճակներում երբ ինչ որ մի խնդիր սրվում է ինչպես են այդ դեպքում այդ խնդրի լուծման հետ կապված արձագանքներ եւ կարծիքների փոփոխությունը տեղ ունենում այս կամ այն շրջանակում այնպես որ ես չեմ կարծում որ Հայաստանում վիճակը հասարակական տրամադրությունների տեսանկյունից այդպես սև է ողբերգական է ես կարծում եմ որ ու գիտեք ինչ այնպես չի որ ասենք Հայաստանում մարդիկ ինչ որ մի պահի շատ առողջ դատում էին ու հանկարծ պատերազմից հետո միանգամից նրանց միտքը մթագնել է ոչ այդպես չի իրականում մարդիկ միշտ էլ պահում են իրենց մտածողության վերլուծելու իրար կողք դնելու եւ իրականությունը ամենակարևորը փորձում են իրականությունը հասկանալ Եվ հետևում են շատ դեպքերում նրանց, ովքեր որ այդ իրականությունը իրենց ներկայացնում են փաստարկված ձևով։ Այն, քանի որ խոսեցինք հասարակության ընտրությունից, արտաքին վեկտորի փոփոխությունից, ես երբ համեմատում եմ նույն Վրաստանի օրինակով, ինչն է պահում վրաց հասարակության այդքան ամուր իր դիրքերում եվրոինտեգրման ճանապարհին, դրանցից մեկը նաև թերևս Եվրամիության առանց մուտքի արտոնագրի այդ տրամադրելու արտոնությունն է այս առանց վիզայի Եվրոպա ճամփորդելը, որովհետև երբ նրանք գնում են, երբ նրանք տեսնում են նույն երիտասարդները կամ ավագ սերունդը գնում են, տեսնում են տարբերությունը, դեմոկրատական երկրների արժեքները, հնարավորությունները, դա շատ ավելի էֆեկտիվ է աշխատում, քան ամենատարբեր քարոզները ու այդ կայսերական հետխորհրդային մտնոլորտից մտածելակերպից փոխելու, փոկելու լավագույն տարբերակներից մեկն է։ Որովհետև ես կարող եմ մի օրինակ բերել անձամբ իմ ծանոթներից մեկի, որ առաջին անգամ հայտնվեց Եվրոպայում ինձ հետ, դա մարդ էր, որը Ռուսաստանից այն կողմ չէր գնացել, մարդ էր, որ եվրոյին ասում էր ռուբլի, Եվրոպայի լավագույն մայրաքաղաքների կենտրոնին ասում էր Արբաթ, ասում էր գնանք Արբաթ, այդ մարդը Եվրոպա այցելելուց հետո զանգեցին ու խնդրեց, որ ես գտնեմ իր համար անգլերենի ուսուցիչ, որտեղ ուզում էր անգլերեն սովորել, ուզում էր ճամփորդել, հասկանալ։ Այսինքն գոնե մեկ անգամ է, որ ասում են լավ է մեկ անգամ տեսնել, քան 100 անգամ լսել։ Նույն Եվրամիության քաղաքականությունը այս առումով թեկուզ հենց այն հանգամանքը, որ մենք հատկապես վերջերս լրջագույն խնդիրներ ունեն հայաստանցիները արտոնագիր վիզա ստանալու առումով դեսպանատներում, արդյոք դա չի լինի ամենահեշտացնող քայլը հենց նույն մշակութային մարդաբանության տեսանկյունից։ Գիտեք, այստեղ շատ խնդիրը շատ տարբեր շերտեր ունի։ Հիմա ինչն է մեր նպատակը, ավելի ես իհարկե համաձայն եմ ձեր հետ, որ մարդիկ ինչքան որ ճամփորդում են, իրենք ինչքան որ ասենք տեսնում են իրենց աչքով տարբեր երկրներ, տարբեր հասարակություններ, կարողանում են համատել մեկը մյուսի հետ եւ դա ընդունություն կատարելու առումով շատ կարևոր է։ Ես բայց այստեղ շատ կարևոր է հասկանալ, թե ինչ նկատում ենք մենք ընդունությունը ասելով։ Գիտեք, խնդիրը այն չէ, որ Հայաստանը կամ պետք է լինի խիստ արևմտամետ, կամ պետք է լինի խիստ ռուսամետ, խնդիրը այն է, թե որ Հայաստանը պետք է լինի ինքնուրույն, այսինքն որպես պետություն ինքը պետք է ունենա հնարավորություն որոշելու, թե որ երկրի հետ ինչ տիպի հարաբերություններ է ինքը հաստատում և ինչքանով է այս կամ այն երկրի հետ ինքը ավելի սերտ համագործակցում այս կամ այն ոլորտում, ասենք օրինակ մինչև այսօր ինչպես է եղել, Հայաստանին պարզապես Ռուսաստանը թույլ չի տվել ռազմական ասենք ոլորտում համագործակցել արևմտյան առաջատար տեխնոլոգիաներ արտադրող եւ ռազմական գործի կառավարման եւ նաեւ տեխնիկական տեսանկյունից տեխնոլոգիաներ արտադրող ասենք զենքսինամթերքի տեսանկյունից նաեւ տեխնոլոգիաներ արտադրող երկրների հետ պարզապես Ռուսաստանը այսպես ասած արգելել է արգելքներ է դրել մեր քաղաքական ղեկավարության վրա
Եվ նրանք ուղղակի վախեցել են որևէ քայլ անել, որովհետև Ռուսաստանի քաղաքականությունը շատ ոչ թե ու շատ կոպիտ, այսինքն այդ կացնային քաղաքականությունը Ռուսաստանի Վոլոդոստերիցյան միջնադարից ուշ միջնադարին բնորոշ հա մեթոդաբանություն է չի փոխվել եւ մնացել է նույնը։ Հիմա ամբողջ հարցը նրանում է, որ այստեղ այդքան կարևորը այն չի, որ մենք դառնանք նման Ալեմուտքին, թե դառնանք նման Ռուսաստան, այստեղ կարևորը այն է, որ մենք մնանք մեր տեղում, բայց մենք կարողանանք ընդունել գործընկերներ եւ այդ գործընկերների հետ կարողանանք մեր շահերը այնպես համադրենք, որ իրենց էլ հետաքրքիր լինի մեր հետ աշխատել, մեզ էլ հետաքրքիր լինի իրենց հետ աշխատել։ Այնպես որ այդ վիզայի հետ կապված խնդիրն էլ է շատ հետաքրքիր խնդիր, էլ գիտեք, պետք է նաև հասկանալ եվրոպացիներին այս առումով, ու նաև մեծ հարց է դեռ, արդյոք միանգամից այդ վիզաների ազատականացումը ինչպես կազդի Հայաստանի վրա, հա, հիմա այն իրավիճակում, երբ որ մարդիկ, չգիտեմ, միգրացիոն տրամադրությունները բավական ուժեղ են, արդյոք դա դրական ազդակ կլինի, դրական գործոն կլինի մեր համար, թե չէ, սրանք շատ լուրջ խնդիրներ են, որ մենք ինքներս պետք է հասկանանք, այդ հարցերը մեր ներսում քննարկենք, հասկանանք ու գանք, այսպես ասած, ունենանք դրա պատասխանը։ Ինձ անկեղծ ասած թվում է, որ մենք չունենք այդ հարցի պատասխանը, եւ դա չի ուսումնասիրված, չի հետազոտված, դա չունենք մենք կառավարող էլիտաների մակարդակում, հստակ դրա պատասխանը չունենք նաեւ տարբեր տեսակի հասարակական, քաղաքական, այսպես ազդեցիկ գործիչների մակարդակում։ Այնպես որ ասեմ, անկեղծ այդ հարցին ես չունեմ միանշանակ պատասխան, արդյոք այս պահին դա այդպես շատ անհրաժեշտ բան է Հայաստանի համար, թե չէ, բայց ինձ թվում է, որ Հայաստանի համար շատ անհրաժեշտ է, որ Հայաստանը ավելի ակտիվ համագործակցային կապեր հաստատի հենց աշխարհի առաջատար երկրների հետ, եւ անկեղծ ասած հասարակության սովորական մարդիկ իրենք նաեւ շատ ավելի, գիտեք, շատ ավելի ոնց ասեմ, իրատեսորեն են իրենց ընտրությունը կատարում։ Հիմա շատերը տեսնում են, որ Ռուսաստան գնալը իմաստ էլ չունի, եւ շատերը Ռուսաստանից փախնում են, հենց ռուսները իրենք են փախնում, եւ բնական է, որ մարդիկ, այն մարդիկ, ովքեր որ Հայաստանից դուրս ձգտում են ինչ որ իրենց աշխատանքային տեսանկյունից ռեալիզացվել, աշխատանքի նայություն փնտրել, իրենք նայել են արդեն դեպի այլ երկրներ, որոնք որ զարգացած երկրներ են։ Իդեպ ասեմ, այսօր միայն այնպես չի, որ մարդիկ միայն Եվրոպա կամ արևմտյան երկրներ են ձգտում գնալ, կան նաև մարդիկ, ովքեր որ աշխատանք են գտնում ասիական երկրներում, ասենք Վիետնամում, Չինաստանում եւ ես գիտեմ, ասենք նաեւ Հայաստանում նաեւ աշխատանքային միգրացիայի ուղված այդ երկրներ։ Այնպես որ այստեղ, եթե ամփոփ եմ կարծիքս, ինձ թվում է, որ խնդիրը ոչ միայն այդ այցելությունների ռեժիմը հեշտացնելն է, իհարկե դա կարևոր բան է, բայց այստեղ ամենակարևորը այն է, մեր հասարակության մեջ ամենակարևոր փոփոխությունը այն է, որ մարդիկ իրոք այսօր ցանկանում են, որ Ռուսաստանի ազդեցությունը թուլանա, ոչ թե նրա համար, որ իրենք այսպես հատուկ ատելություն են ռուսների հանդեպ, չէ, ռուսների հայերը իդեպ շատ են նորմալ մարդկային վերաբերմունք են ցուցաբերում Հայաստան, այսինքն հայերը չունեն որևէ ազգայնական վերաբերմունք դե ուված դեպի ռուսական ռուսները, հայերը ունեն Ռուսաստանի քաղաքականության հանդեպ ուղղակի այսպես ասեմ բացասական նեգատիվ վերաբերմունք, եւ այդ նեգատիվ բացասական վերաբերմունքը հասարակության մեծամասնության մեջ այսօր արդեն տիրապետող բան է, տրամադրություն է, եւ ավելի հակվածություն կա այսօր, կարծեք թե այն կարծիքի ուղղությամբ, որ Հայաստանը պետք է ավելի սերտ աշխատի արևմտյան զարգացած երկրների հետ եւ անդամակցի այդ երկրների, այսպես ասած, միջավայրին, այսինքն Հայաստանի հասարակությունն էլ աշխանաբար տրամադրությունների լուրջ փոփոխություն է ունենում, եւ այդ տրամադրությունների փոփոխությունը կարծեք թե ավելի է որոշակիացնում Հայաստանի տեղը միջազգային, այսպես ասած, անում որպես եվրոպական ընտանիքի անդամ։
Միդեպ ասեմ, նաև քաղաքակրթական տեսանկյունից էլ հայերը պատմական օդենել հենց Եվրոպայի մասն են կազմել, եւ Հայաստանը որպես պետություն միշտ ունեցել է զարթոնք, երբ որ այսպես ասած քաղաքական էլիտաները ավելի սերտ են համագործակցել հենց եվրոպական տարբեր այսպես բաների հետ, հա, ազդեցիկ երկրների հետ ժամանակի։ Շնորհակալություն, պարոն Թադևոսյան, հարցազրույց համար, իսկապես պետք է հասարակություն նաև ընտրության հնարավորություն ունենա համեմատելու, որպեսզի կարողանա ճիշտ իր ուղին ընտրել, իսկ մենք տեսնենք, որ ցավոք դա Հայաստանի երկար ժամանակ անկախությունից հետո համենայն դեպս չէր տրվել այդ ընտրության հնարավորությունը։ Շնորհակալություն։ Online տեսակապով զրուցեցինք մշակութային մարդաբան Աղասի Թադևոսյանի հետ տարբեր ընկալումների շերտերում, հասարակական շերտերում մոտեցումների եւ ինչպես է փոխվել մտածելակերպը Հայաստանում տարբեր ուժային կենտրոնների հանդեպ ազդեցությունների տեսանկյունից նոյեմբերի 9-ից 3 տարի անց այս թեման էր մեր հաղորդման առարկում եւ արդյոք այն նարատիվները, որոնք հիբրիդային պատերազմի պայմաններում Ռուսաստանը եւ այստեղի տարբեր ուժերը փորձում են ներարկել հասարակության շրջանում, արդյոք աշխատող տարբերակ է թե ոչ, այս հարցի պատասխանը փորձեց ստանալ մշակութային մարդաբան Աղասի Թադևոսյանի հետ։ Առաջին լրատվականի եթերում Հայացք դրսից վերլուծական հաղորդաշարներ, ձեզ հետ Գոհար Հայրապետյաններ, շարունակեք հետևել իրադարձությունների զարգացման առաջին լրատվականի եթերում, իսկ դրա համար պետք է բաժանորդագրվել ինչպես YouTube-յան մեր ալիքներին, այնպես էլ հետևել մեզ սոցիալական ցանցերում։